Անչափահաս աղջկան առևանգած եւ նրա նկատմամբ սեռական բնույթի բռնի գործողություններ կատարած 4 անձի վերաբերյալ Շիրակի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը 2026 թվականի մայիսի 8-ին կայացրել է մեղադրական վերդիկտ քրեական օրենսգրքի 191-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով եւ 198-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով։ Հիշեցնենք, որ դատախազը 2024 թվականի հունիսի 15-ին ՆՂ-ի, ԱԱ-ի, ԱԲ-ի եւ ՍՍ-ի նկատմամբ հարուցել էր հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 191-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով այն է անչափահասին առևանգելը եւ 198-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով այն է անչափահասի նկատմամբ սեռական բնույթի բռնի գործողություններ կատարելը։ Քննչական կոմիտեում քննված քրեական վարույթով պարզվել էր, որ 2023 թվականին անչափահասներ 4 անձ խմբի կազմում նախնական համաձայնությամբ խաբեությամբ առևանգել են անչափահաս աղջկան տեղափոխել Գյումրիում գտնվող կիսակառույց շենք եւ փոխլրացնելով միմյանց գործողությունները կատարել են սեքսուալ բնույթի բռնի գործողություններ, տեսաձայնագրել եւ քննությամբ չպարզված հանգամանքներում տեսագրությունը հրապարակել սոցիալական ցանցերից մեկի օգտահաշվում։ Դատախազը 2025 թվականի հունվարի 25-ին իրավասու դատարան էր հանձնել վերոնշյալ անձանց վերաբերյալ հաստատված մեղադրական եզրակացությամբ քրեական վարույթի նյութերը։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հովանավորությամբ հանրային հեռուստաընկերության եւ եվրոպական հեռարձակողների միության համատեղ ջանքերով հունիսի 6-ին Երևանում կանցկացվի դասական եվրատեսիլ միջազգային 22-րդ մրցույթը։ Այս նպատակով կառավարությունը հատկացրել է շուրջ 665 միլիոն դրամ։ Որոշումն ընդունվել է գործադիրի այսօրվա նիստում։ Հարցը զեկուցել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Նրա խոսքով միջոցառումը հնարավորություն կտա Հայաստանը հերթական անգամ դիրքավորել միջազգային հարթակում մասնավորապես դասական արվեստի ոլորտում, ինչը նախարարի դիտարկմամբ առանձնահատուկ կարևորություն ունի։ Կառավարությունն ակտիվ քաղաքականություն է վարում Հայաստանը միջազգային տարբեր մրցաշարերի, մրցույթների եւ միջոցառումների հարթակ դարձնելու ուղղությամբ։ Այդ նախաձեռնությունները նպաստում են մեր երկրի տեսանելիությանն ու ճանաչելիությանը եւ դասական եվրատեսիլը անկասկած համալրում է այդ շարքը, նշել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը։ Եթե ես ԵԱՏՄ-ին հակառակ քաղաքականություն վարեի, ԵԱՏՄ-ն հիմա կաթվածահար վիճակում կլիներ, որովհետև ԵԱՏՄ-ում որոշումներն ընդունվում են կոնսենսուսով։ Այս մասին քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզարշավի ընթացքում ճեպազրույցի ժամանակ ասել է Նիկոլ Փաշինյանը։ Որևէ որոշում չի կարող ԵԱՏՄ-ում ընդունվել, եթե ես դեմ եմ այդ որոշմանը, հետևաբար եթե ես ԵԱՏՄ-ին հակառակ գործեի, այսօր ԵԱՏՄ-ն որպես կազմակերպություն նշանակում է կաթվածահար է, չի գործում։ ԵԱՏՄ-ն կաթվածահար չէ, նշանակում է ես ԵԱՏՄ-ին հակառակ չեմ գործում, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Մենք ինքներս էլ ենք ասել, որ հասցրել ենք ինքնաթիռները ձեռք բերել, բայց հրթիռները եւ մարտագլխիկները ոչ, պետք է ձեռք բերենք։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, անդրադառնալով թեմային, որ պատերազմի ժամանակ պարզվել էր մարտագլխիկների չլինելու ու կիրառելիություն չունենալու մասին։ Այդ մասով դուք միանշանակ իրավացի եք, հիմա մայիսի 28-ին կգաք, կնայեք, կտեսնեք ցուցադրվելիք։ Ռազմական տեխնիկան ու զենքերը հուսով են, որ դա կիրառելու անհրաժեշտություն երբեք չի առաջանա, բայց իհարկե ցանկացած պետություն իր պաշտպանության եւ տարբեր սցենարների համար իրավունք ունի ձեռք բերել ռազմական տեխնիկա եւ զենք, ինչը եւ մենք արել ենք եւ շարունակելու ենք անել, թե ինչ ենք ձեռք բերել, կգաք, կտեսնեք, կհամեմատեք։ Հիմա աշխարհը այնքան բաց է, կարող եք տեսնել, որը ինչ զենք է, ինչ նշանակություն ունի, ինչ ուժգնություն ունի եւ ինչ արդյունավետություն ունի, նշել է Արարատ Միրզոյանը։ 18 տարեկան երեխաներին սահման ուղարկել չի կարելի։ Ես գիտեի, թե բարձրացրել են պայմանագրային ծառայողների գումարները։ Այս մասին քարոզարշավի ժամանակ ասել է Գագիկ Ծառուկյանը։ Գումարներ պետք է տան պայմանագրային ծառայողներին, որոնք փորձ ունեն, պատերազմի մասնակից են։ Նրանք պրակտիկա ունեն ու կարող են լիարժեք պայքարել, կռվել, ոչ թե 18 տարեկան անմեղ երեխաներին, որ զենք բռնել չգիտի եւ չգիտի, թե ոնց պաշտպանվի։ Ավելի լավ է 10,000 պայմանագրային ծառայող լինի, քան 30,000-ից 40,000 անփորձ երիտասարդ։ Այն մարդկանց համար, ովքեր ուզում են իրենց տունը պահել, փորձ ունեն, պարապած են, կրակել գիտան, տեղեկացված են, մասնակցել են պատերազմին։ Թող բարձր գումար նշանակեն, մարդիկ գնան եւ աշխատեն, սահմանը պահեն ու ընտանիքի բարեկեցություն տան, նշել է Ծառուկյանը։ Իրանը չինական նավերին թույլատրել է տարանցիկ անցնել Հորմուզի նեղուցով, համաձայն Թեհրանի սահմանած կանոնների, հաղորդում է Ֆարս լրատվական գործակալությունը, հղում անելով աղբյուրին։ Նրա խոսքով Չինաստանի արտաքին գործերի նախարար Վանիի եւ Իրանում Չինաստանի դեսպանի կոչերից հետո որոշում է կայացվել ռազմավարական գործունեության շրջանակներում հեշտացնել չինական նավերի անցումը։ Համաձայնեցվել է, որ Պեկինի խնդրանքով որոշակի չինական նավեր թույլատրվելու են անարգեր նավարկել Հորմուզի նեղուցով, անցման կանոնների համաձայնեցումից հետո։
գործակալության աղբյուրը նշել է, այս փուլը սկսվել է չորեքշաբթի երեկոյան։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն Իլոն Մասկին հեռացրել է լրագրողներից, երբ նա սկսել է նրանց պատմել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի և Չինաստանի նախագահ Սի Ցզինփինի միջև բանակցությունների մասին։ Հայտնում է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Լրագրողները Մասկին հանդիպել են Պեկինի ժողովրդական մեծ դահլիճում, որտեղ շուտով պետք է սկսվեր ԱՄՆ նախագահի Չինաստան կատարած պետական այցի պատվին կազմակերպված հանդիսավոր ընդունելությունը։ Լրագրողները հարցրել են ձեռնարկատիրոջը, թե ինչպես են անցել բանակցությունները։ Հիանալի էր, հասցրել է պատասխանել Մասկը, սակայն Ռուբիոն նրան տարել է այնտեղից։ Մամուլի հաղորդագրության համաձայն ԱՄՆ պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը չի պատասխանել իրեն ուղղված նմանատիպ հարցին։ Լեհաստանի ռազմաօդային ուժերի կործանիչները Բալթիկ ծովի վրա միջազգային օդային տարածքում որսացել են ռուսական Իլ-20 էլեկտրոնային հետախուզական ինքնաթիռ։ Այս մասին հայտարարել է Լեհաստանի պաշտպանության նախարար Վլադիսլավ Կոստինյակ-Կամիշը։ Նրա խոսքով ռուսական ինքնաթիռը թռչում էր առանց միացված տրանսպոնդերի։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը կատակել է, որ նախագահ Դոնալդ Թրամփի Չինաստան կատարած այցի ժամանակ իրեն զգում է տանը մենակ ֆիլմի հերոսի պես։ Նման օրերին ես երբեմն զգում եմ տանը մենակ ֆիլմի Մաքոլեյ Քալքինի պես։ Ես հասնում եմ Սպիտակ տուն եւ այնտեղ լիակատար լռություն է, այնտեղ ոչ ոք չկա եւ ես անմիջապես չեմ հասկանում, թե ինչ է պատահել, ասել է փոխնախագահը։ Վերջինս պարզաբանել է, որ ինքը չի ուղեկցում Թրամփին արտասահմանյան ուղևորությունների ժամանակ գաղտնի ծառայության անվտանգության արձանագրությունների պատճառով։ Չինաստանը Միացյալ Նահանգների գլխավոր աշխարհաքաղաքական մարտահրավերն է։ Նման հայտարարությամբ հանդես է եկել ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Նա նշել է, Միացյալ Նահանգները պետք է հավասարակշռություն գտնի Չինաստանի հետ իր հարաբերություններում եւ պահպանի առողջ հարաբերություններ նրա հետ համաշխարհային կայունությունը պահպանելու համար։ Չնայած աշխարհաքաղաքական մրցակցությանը Չինաստանը ներկայացնում է ինչպես մեր գլխավոր աշխարհաքաղաքական մարտահրավերը, այնպես էլ մեր ամենակարևոր հարաբերությունները, որոնք պետք է պահպանենք։ Մեր շահերը կհասնեն նրանց շահերին եւ պատերազմից խուսափելու եւ աշխարհում խաղաղություն ու կայունությունը պահպանելու համար մենք ստիպված կլինենք կառավարել այդ հակամարտությունները, հայտարարել է պետքարտուղարը։ Իրանի հետ պատերազմի ընթացքում Սաուդյան կործանիչները հարվածներ են հասցրել Իրաքում գործող ազդեցիկ իրանամետ շիա խմբավորումների օբյեկտներին։ Դրան զուգահեռ Քուվեյթի տարածքից Իրաքի ուղղությամբ արձակվել են պատասխան հրթիռային հարվածներ, հայտնում է Reuters-ը, հղում անելով իր աղբյուրներին։ Այս հարձակումները Պարսից ծոցի տարածաշրջանում իրականացվող ռազմական միջոցառումների ավելի լայն համակարգի մաս են կազմում, որոնք հակամարտության ընթացքում հիմնականում թաքնված են մնացել հանրությունից։ Աղբյուրները, որոնց թվում են Իրաքի ուժային կառույցների 3 բարձրաստիճան ներկայացուցիչներ, արևմտյան մի պաշտոնյա եւ 2 իրազեկ անձինք հայտնում են, որ Սաուդյան Արաբիայի ռազմաօդային ուժերի կործանիչները գրոհել են գրոհայինների օբյեկտները Իրաքի հետ հյուսիսային սահմանի մոտակայքում։ Ըստ արևմտյան պաշտոնյայի հարվածների մի մասը տեղի է ունեցել ապրիլի 7-ին, երբ քննարկվում էր ԱՄՆ-ի եւ Իրանի միջև զինադադարը։ Ոչնչացվել են այն հարթակները, որտեղից անօդաչու սարքեր եւ հրթիռներ էին արձակվում Սաուդյան Արաբիայի եւ Պարսից ծոցի այլ երկրների ուղղությամբ։ Իրաքի զինվորականների տվյալներով առնվազն 2 անգամ հրթիռները արձակվել են Քուվեյթի տարածքից։ Ապրիլին Իրաքի հարավին հասցված հարվածներից մեկը ոչնչացրել էր Քաթայիբ Հեզբոլլահ խմբավորման կապի հանգույցը եւ անօդաչու թռչող սարքերի բազան։ Առայժմ անհայտ է մնում Քուվեյթի տարածքից հրթիռները արձակել են Քուվեյթի զինված ուժերը, թե այնտեղ տեղակայված ԱՄՆ զորակազմը։ Ամերիկյան հրամանատարությունը եւ Իրաքի կառավարությունը հրաժարվել են մեկնաբանությունից։ ԱՄՆ Սենատը նվազագույն տարբերությամբ մերժել է այն բանաձևը, որը սահմանափակում է Դոնալդ Թրամփի լիազորությունները Իրանի դեմ պատերազմ վարելու հարցում, անցկացնելով հակամարտության վերաբերյալ առաջին քվեարկությունը 60-օրյա ժամկետի լրանալուց հետո, որի ընթացքում Սպիտակ տունը պետք է ստանար Կոնգրեսի պաշտոնական թույլտվությունը։ Օրեգոնից սենատոր Ջեֆ Մերքլիի ներկայացրած նախաձեռնությունը դարձել է դեմոկրատների արդեն 7-րդ անհաջող փորձը, սահմանափակելով Թրամփի ռազմական լիազորությունները փետրվարի վերջին հակամարտության սկսվելուց Քվեարկության արդյունքը կազմել է 50 դեմ եւ 49 կողմ։ Դեմոկրատները պնդում են, ըստ ռազմական լիազորությունների մասին օրենքի վարչակազմը պետք է մինչև մայիսի 1-ը ստանար Կոնգրեսի հավանությունը ռազմական գործողություններ շարունակելու համար այն բանից հետո, երբ Թրամփը մարտի սկզբին օրենսդիրներին տեղեկացրեց Իրանին հարվածներ հասցնելու մասին։ Դեմոկրատների համոզմամբ նախագահը այժմ գործում է օրենքի բացահայտ խախտմամբ։ Սպիտակ տունը մերժում է այս մեկնաբանությունը, հայտարարելով ժամանակի հաշվարկը կասեցվել է ավելի քան 1 ամիս առաջ զինադադարի հայտարարումից հետո։
ԱՄՆ բանակը չեղարկել է առաջին հեծելազորային դիվիզիայի, երկրորդ զրահատանկային բրիգադային մարտական խմբի, ավելի քան 4000 զինծառայողի եւ համապատասխան սարքավորումների տեղակայումը Լեհաստանում։ Բանակի ներկայացուցիչը հաստատել է այդ որոշումը, սակայն մանրամասներ չի հայտնել եւ բոլոր հարցերը ուղղորդել է ԱՄՆ պաշտպանության նախարարություն, որը չի պատասխանել մեկնաբանության հարցմանը, հաղորդում է Defense News-ը։ Կոնգրեսում բանակի բյուջետային քաղաքականությանը նվիրված լսումների ժամանակ ոչ բանակի նախարար Դեն Դրիսկոլը, ոչ բանակի շտաբի պետի տեղակալ գեներալ Քրիստոֆեր Լանիևը չեն հիշատակել տեղակայման չեղարկման մասին։ Սենատոր Ջեք Ռիդը Սենատի զինված ուժերի հանձնաժողովի առաջատար դեմոկրատը լսումների իր բացման խոսքում հայտարարել է. բանակն առնվազն $2 միլիարդ բյուջետային դեֆիցիտ ունի ընդլայնված գործողությունների պատճառով, ներառյալ ազգային գվարդիայի ստորաբաժանումների տեղակայումը Վաշինգտոնում, բանակի ստորաբաժանումների մասնակցությունը ԱՄՆ սահմանի պահպանությանը։ Նա մտահոգություն է հայտնել այն ազդեցության վերաբերյալ, որը դա ունենում է պատրաստության եւ գործողությունների վրա, սակայն այդ հարցը լսումների ժամանակ մանրամասն չի քննարկվել։ Ըստ ABC News-ի բանակի իրական բյուջետային դեֆիցիտը զգալիորեն բարձր է Ռիդի գնահատականից։ Բանակային պաշտոնյաների խոսքով այն կազմում է $4-ից 6 միլիարդ։ Իրավապահները խուզարկություններ են իրականացրել Հայաստան դաշինքի Սպիտակ գրասենյակում, կան բերման ենթարկվածներ։ Հակակոռուպցիոն կոմիտեից հաստատել են, որ քննչական գործողություններն իրականացվում են Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակներում, սակայն այլ մանրամասներ հայտնելուց կառույցից առայժմ զերծ են մնացել։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական հայցադիմումը։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին նախին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի եղբայր, Երևանի Աջափնյակ վարչական շրջանի նախկին ղեկավար, ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Հովսեփյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 3 անշարժ գույք, որոնցից 2-ը Երևան քաղաքում, մեկը Աշտարակ համայնքի արտաշավանդ բնակավայրում, 1 տրանսպորտային միջոց, 1 իրավաբանական անձում մասնակցություն, 236 միլիոն 827 հազար դրամ որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ։ Հերթական մանկապղծության դեպքն է տեղի ունեցել Տավուշի մարզի գյուղերից մեկում, սակայն հանցագործներն այժմ ազատ շրջում են։ Սկզբում քրեական գործ է հարուցվել, հանրային քրեական հետապնդում է իրականացվել 1965 թվականին ծնված Ավանեսյանի եւ Ռ. Եսայանի նկատմամբ, սակայն Տավուշի մարզի դատախազ Հակոբյանի որոշմամբ հանրային քրեական հետապնդումը դադարեցվել է։ Այս մասին New Day-ին ահազանգել է տուժող աղջկա հարազատներից մեկը։ Ըստ հարազատի, այդ ժամանակ 14-ամյա աղջիկը ցուցմունք է տվել, մասնակցել է դեպքի վայրիզունությանը եւ մանրամասնել դեպքի հանգամանքները։ Երեխան փորձեց ապացուցել տեղի ունեցածը, բայց տեղ չուներ, ահաբեկված էր, մայրը մահացած էր, իսկ հայրը հետագայում հրաժարվեց երեխայի խնամակալությունից։ Սկզբում նա ցուցմունք էր տվել, պատմել էր դպրոցի տնօրենին, սակայն հիմա հրաժարվում է խոսել այդ թեմայով։ Երեխան այժմ գտնվում է խնամքի կենտրոնում։ Ինչքան գիտենք, նրան առանց փաստաբանի 4 ժամ հարցաքննել են։ Հարցաքննությանը մասնակցել է նաև Բերդի համայնքապետարանի սոցիալական աջակցության բաժնի աշխատակիցը, որը մեր տեղեկություններով գործով անցնող մեղադրյալներից մեկի բարեկամն է, Եսայանը, նշել է աղջկա հարազատը։ Ըստ լրատվամիջոցին դիմաց քաղաքացու Վեդիի դեպքից հետո կարծում են, որ եթե հետամուտ լինեն, այս դեպքն էլ կարող է բացահայտվել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը փոխնախագահ Ջեյդի Վենսին ուղղված նամակում մանրամասն հրահանգներ է թողել այն դեպքում, եթե ստիպված լինի փոխարինել նրան պետության ղեկավարի պաշտոնում մինչև իր նախագահական ժամկետի ավարտը։ Այս մասին New York Post-ին հայտնել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի հակահաբեկչական հարցերով ավագ տնօրեն Սեբաստիան Գորկան։ Սեղանի դարակում կա փոխնախագահային ուղղված նամակ, եթե Թրամփի հետ ինչ-որ բան պատահի, ասել է նա։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը եւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Պեկինում կայացած բանակցությունների ընթացքում քննարկել են մի շարք գլոբալ հակամարտություններ, այդ թվում Ռուսաստան-Ուկրաինա պատերազմը, Մերձավոր Արևելքի իրավիճակը եւ կորեական թերակղզու լարվածությունը, հայտնում է Սինհուան։ Կողմերը շեշտել են միջազգային անվտանգության խնդիրների շուրջ փոխգործակցության անհրաժեշտությունը։ Բանակցությունների ընթացքում նաեւ մեծ ուշադրություն է դարձվել Չինաստան-ԱՄՆ տնտեսական հարաբերություններին։ Սի Ցինփինը հայտարարել է, երկու երկրների տնտեսական թիմերը հասել են ընդհանուր առմամբ հավասարակշռված եւ դրական արդյունքների, ընդգծելով, որ առևտրային պատերազմներում հաղթողներ չկան, իսկ լուծումը հնարավոր է միայն հավասար խորհրդակցությունների միջոցով։ Բացի այդ, կողմերը քննարկել են ռազմական հաղորդակցության ուղիների օգտագործումը, ինչպես նաեւ պայմանավորվել են աջակցել Ասիա-Խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության եւ G20 գագաթնաժողովների կազմակերպմանը։ Հանդիպումը տեղի ունեցել Պեկինի ժողովրդական մեծ դահլիճում եւ տևել է շուրջ 2 ժամ։ Սի Ցինփինը նաեւ զգուշացրել է
ԱՄՆ-ին Թայվանի հարցում ծայրահեղ զգուշություն ցուցաբերելու անհրաժեշտության մասին։ Կառավարության այսօրվա նիստում ընդունվել է նաև նախագիծը, որով վերանայվում են զինվորական ծառայության պիտանիության որոշ չափանիշներ, փոփոխությունների արդյունքում ականապայթյունային եւ հրազենային վիրավորումներից հետո ապաքինված ու ֆունկցիոնալության որոշակի վերականգնում ունեցող քաղաքացիները հնարավորություն կունենան սահմանափակումով պիտանի ճանաչվելու եւ դիմելու պայմանագրային զինվորական ծառայության։ Նախագծի նպատակը զինվորական բժշկական փորձաքննության կարգավորումների արդիականացումն ու փորձառու նախկին զինծառայողների ներգրավման հնարավորությունների ընդլայնումն է։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է երեկապարանում ուսուցիչների քաղաքացիական պայմանագրի քարոզարշավին մասնակցելու դեպքին։ Ծաղկահովիտ համայնքի Բերքարատի դպրոցի ուսուցիչներից մեկը պատասխանելով հարցին, թե ինչպես է դասաժամի ընթացքում կարողացել մասնակցել քաղաքացիական պայմանագրի քարոզարշավին, ասել էր, դպրոցում դասաժամերը կրճատել են, որպեսզի կարողանան մասնակցել քարոզարշավին։ Այն դպրոցի տնօրենները, որոնց հետ կապված խնդիր կա, աշխատանքից ազատման դիմումներ են գրել։ Հիմա ծառայողական քննություն կիրականացնենք ու այնտեղ, որտեղ պարզվի ապօրինի հրահանգ է եղել, աշխատանքից միաժամանակ կազատվեն։ Խստորեն արգելել եմ իմ քարոզարշավի ընթացքում վարչական ռեսուրսի կիրառումը, բայց դա չի խանգարում ուսուցիչներին ցանկության դեպքում մասնակցել իմ հավաքներին, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Իսրայելում ԱՄՆ դեսպան Մայքլ Հաքաբին արաբական Պարսից ծոցի երկրներին կոչ է արել ընտրել այս կամ այն կողմին։ Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտությունում հայտարարելով, որ պատերազմը ցույց է տվել Թել Ավիվի հետ հարաբերությունների նորմալացման առավելությունները։ Ընտրեք այս կամ այն կողմին, որ կողմը կընտրեք, ասել է նա Թել Ավիվում անցկացված համաժողովում։ Ծոցի երկրները հիմա հասկացել են, որ ստիպված են լինելու ընտրություն կատարել։ Ինչ հավանականություն կա, որ Իրանը կհարձակվի նրանց վրա եւ ինչ, որ Իսրայելը։ Կարծում եմ նրանք կարող են շրջվել եւ ասել. «Գիտեք, Իսրայելը օգնեց մեզ, իսկ Իրանը հարձակվեց մեզ վրա»։ Դասն այն է, որ Իսրայելը ձեր բնական թշնամին չէ, Իսրայելը չի ձգտում ձեզ ոչնչացնել, Իսրայելը չի փորձում գրավել ձեր հողերը, այն չի արձակում հրթիռներ ձեր քաղաքացիական տարածքների վրա։ Ով է դա անում? Դա անում է Իրանը, հավելել է դեսպանը։ Վերջինս հատկապես նշել է Միացյալ Արաբական Էմիրությունները, նրանց անվանելով օրինակ այն բանի, թե ինչպես կարող է երկիրը շահել Իսրայելի հետ համագործակցությունից դժվար պահին։ Իսրայելը հենց նոր նրանց է ուղարկել երկաթե գմբեթ համակարգի մարտկոցներ եւ անձնակազմ դրանց շահագործմանը օգնելու համար, հայտնել է Հաքաբին։ Իրանում հայտարարել են տարածաշրջանում ամերիկյան ռազմաբազաների 70%-ի ոչնչացման մասին։ ԻՀՊԿ-ի ռազմածովային ուժերի մշակութային եւ հոգեբանական գործողությունների վարչության պետի տեղակալ Սաիդ Սիահսորանին հանդես է եկել ուղղակի նախազգուշացման Միացյալ Նահանգների եւ այդ երկրի նախագահ Դոնալդ Թրամփի հասցեին։ Եթե Ամերիկան եւ անձամբ Թրամփը ցանկանան որևէ հիմարություն անել, մենք Պարսից ծոցը կվերածենք ամերիկյան ծովային հետևակայինների ամենամեծ կապույտ գերեզմանոցի, հայտարարել է տեղակալը։ Նա Հորմուզի նեղուցը դարձել է իսլամի պատվի նեղուց, վերջինս նշել է, թեև Իրանը դեռ չի մտել ԱՄՆ-ի դեմ պատերազմի մեջ ծովում, խելացի շրջափակման ռեժիմը արդեն գործի է դրվում, իսկ անհամաչափ պատերազմը թշնամու դեմ շարունակվում է։ Նա միաժամանակ մատնանշել է տարածաշրջանում ամերիկյան ռազմաբազաների 70%-ը ներառյալ Արիֆ Ջանը, Ալ-Ուեյդը, Շեխ Իսան եւ Ալի Ալ-Սալեմը հավասարեցվել են հողին։ Խոսելով Հորմուզի նեղուցի ռազմավարական կարևորության մասին, նա նշել է, նախկինում դրանով անցնում էր 20 միլիոն բարել նավթ, համաշխարհային գազի 1/5, համաշխարհային նավթի 1/4 եւ գյուղատնտեսական պարարտանյութերի 80%-ը։ Պետդուման երկրորդ եւ երրորդ ընթերցման միաձայն ընդունել է օրենք, որը զգալիորեն ընդլայնում է նախագահի լիազորությունները արտերկրում զինված ուժեր կիրառելու հարցում։ Քաղաքացիության մասին եւ պաշտպանության մասին օրենքներում կատարված փոփոխությունների համաձայն Վլադիմիր Պուտինը այսուհետ կարող է բանակը ներգրավել Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների պաշտպանության համար, եթե նրանք արտերկրում ենթարկվեն ձերբակալության, կալանավորման կամ քրեական հետապնդման։ Խոսքը հատկապես այն դեպքերի մասին է, երբ ռուսաստանցիները ձերբակալվում են միջազգային այնպիսի դատական մարմինների կամ օտարերկրյա դատարանների կողմից, որոնց իրավասությունը Ռուսաստանը չի ճանաչում։ Պետդումայի մամուլի ծառայությունը նշել է, օրենքն ուղղված է ոչ բարեկամ պետությունների անօրինական գործողություններից քաղաքացիների պաշտպանության ուժեղացմանը։ Անվտանգության մասին դաշնային օրենքի գործող խմբագրությամբ նախագահը իրավունք ունի զորքեր գործուղել արտերկիր, եթե այլ պետությունների կամ միջազգային կառույցների որոշումները հակասում են ՌԴ շահերին կամ Ռուսաստանի հանրային իրավակարգի հիմքերին։ Պուտինի բանակը արտերկրում կիրառելու լիազորությունների ընդլայնման որոշումը կայացվել է ՆԱՏՕ-ի առաջատար երկրների մի շարք նախազգուշացումներից հետո։ Վերջիններս պնդում են, Կրեմլը նախապատրաստվում է եվրոպական մեկ կամ մի քանի պետությունների հետ հնարավոր ռազմական բախմանը։
Ֆրանսիայի իշխանությունները կարանտին են սահմանել Բորդոյում խարիսք գցած կրուիզային լայների ավելի քան 1700 ուղևորների եւ անձնակազմի անդամների համար։ Պաշտոնական տվյալներով պատճառ ուղևորներից մեկի մահն է, որը հավանաբար մահացել է նորովիրուսային վարակից։ Նավը, որի տախտակամածին կա 1233 ուղևոր, Ֆրանսիայի արևմուտքում գտնվող Բորդո նավահանգիստ էր ժամանել 3-շաբթի օրը։ Առողջապահական մարմինների ներկայացուցիչների տվյալներով նավում մահացել է 90-ամյա մի ուղևոր։ Մոտ 50 մարդու մոտ հայտնաբերվել են նոր վիրուսի ախտանիշներ։ Նորովիրուսը գաստրոենտերիտի ձև է, որն առաջացնում է փսխում եւ փորլուծություն։ Հիվանդությունը բնութագրվում է ծայրահեղ բարձր վարակելիությամբ։ Եվրամիությունը ողջունել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև ուղիղ առևտուր սկսելու մասին Թուրքիայի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը։ Այս մասին հայտարարություն է տարածել Եվրամիության դիվանագիտական ծառայության մամուլի խոսնակ Անիտա Հիպերը։ Եվրամիությունը ջերմորեն ողջունում է Թուրքիայի հայտարարությունը Հայաստանի հետ երկկողմ առևտուր սկսելու մասին։ Սա նշանակալի իրադարձություն է նրանց միջև հարաբերությունների կարգավորման գործընթացում, ինչը նաեւ ապացուցում է 2026 թվականի ապրիլի 28-ին կայացած երկկողմ աշխատանքային խմբի հանդիպմամբ երկու երկրների միջև երկաթուղային հաղորդակցությունը վերականգնելու հարցով, որը մենք ողջունել ենք։ Այս կարևոր քայլը կարող է նպաստել երկու երկրների միջև առևտրային եւ տնտեսական հնարավորությունների ընդլայնմանը, դրական ազդեցություն ունենալով ամբողջ Հարավային Կովկասի, ինչպես նաեւ Եվրամիության վրա։ Մենք խրախուսում ենք երկու երկրներին շարունակել աշխատել միասին, այդ թվում սահմանի բացման ուղղությամբ, ասված է հայտարարության մեջ։ Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը ձայնային ուղերձ է հղել ադրբեջանական բանտից, որում նշվում է, որ Բաքվում ընթացող գործընթացը դատավարություն չէ, այլ էթնոքաղաքական վենդետա։ Դավիթ Բաբայանը դիմել է բոլոր իրավապաշտպաններին եւ բարի կամքի մարդկանց։ Դուք գիտեք, որ մենք արդեն 3 տարի այստեղ ենք, դատական գործընթացներ են գնում եւ այլ իհարկե մեծ խախտումներով, բայց վերջի այդ խախտումներին գումարվել է եւս մեկը։ Անհետացել են իմ այստեղ ուրեմն վերակնիչ դատարան ուղղված նամակ բողոքներից, որպեսզի նաև վերակնիչ դատարանը վերանայվի այս գործիքներին, դուք գիտեք, որ ուզում են դիմենք միջազգային դատարան։ Իմ հաստատանն է դրա մասին տեղյակ պահել 20 թվականի մայիսի 7-ին, ասելով, որ վերջին օրն է դիմումների հանձնման եւ այն իհարկե անակնկալ էր, քանի որ վերջին օրը պետք է լիներ փետրվարի 25-ը, իսկ փետրվարի 23-ին ես երկու դիմում ուղարկել եմ մեկուսարանից, մի հատ էլ նամակ մեկուսարանի պետի միջոցով խնդրանքով, որ սա ուղարկեն։ Եվ այդ ամենը անհետացել է, չկա։ Ստիպած եւս մի նամակ եմ գրել, բայց չգիտեմ պատասխանը, հետեւաբար չի բացառում, որ փորձ անեն, որ թույլ չտան, որպեսզի ես դիմումներս ներկայացնեմ վերակնիչ դատարան։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կիբերհանցագործությունների դեմ պայքարի վարչությունը բացահայտել է բարձր տեխնոլոգիաների կիրառմամբ իրականացվող հերթական հանցավոր գործունեությունը։ Մի խումբ անձին Կարագածոտնի մարզի Կարփի գյուղի առանձնատներից մեկում տեղադրել են մասնագիտացված համակարգչային տեխնիկա եւ հետամուտ մշակված ծրագրերի միջոցով իրականացրել խոշորամասշտաբ համակարգչային հափշտակություններ։ Այս մասին հայտնել են ներքին գործերի նախարարությունից։ Ապրիլի 29-ին արդեն դատարանի որոշմամբ քրեական ոստիկանության եւ քննչական կոմիտեի ծառայողները նշված առանձնատանը իրականացրել են խուզարկություն, հայտնաբերվել եւ առգրավել են հանցանքի գործիք տեխնիկական միջոցներ, այդ թվում համակարգչային տեխնիկան, բջջային հեռախոսներն ու ենթադրյալ հանցավոր գործունեության մեջ օգտագործվող այլ սարքավորումներ։ Խմբի գործունեության ուղղություններից մեկը եղել է զանգերի անօրինական տերմինացիան, այն հեռահաղորդակցության ոլորտում տարածված հանցագործություն է, որը կոչվում է նաեւ GSM fraud կամ SIM boxing։ Օգտագործվել են բարձր տեխնոլոգիական լուծումներ, օտարերկրյա մի շարք ընկերություններից ձեռք են բերվել համապատասխան ծառայությունների եւ վոլփարթակներ, որոնց միջոցով միջազգային հեռախոսային հոսքը համացանցային կապուղիներով ներբեռնվել է տեղական հեռահաղորդակցության ցանցեր, ձևակերպելով որպես տեղական զանգերի։ Իրականացվել են տարբեր որակի թրաֆիկների միախառնում եւ արհեստական րոպեների գեներացում ստվերային եկամուտների ապահովման համար։ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարություն է տարածել եւ նշել. ԱՄՆ-ն ողջունում է Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկկողմ առևտրի սահմանափակումները հանելու մասին հայտարարությունը։ Այս քայլը ցույց է տալիս երկու երկրների տնտեսական կապերն ընդլայնելու եւ հարավկովկասյան տարածաշրջանում տևական խաղաղության ու բարեկեցության խթանելու հանձնառությունը։
Իրանի իշխանությունները պատրաստ են վերսկսել հակամարտությունների կարգավորման բանակցությունները Միացյալ Նահանգների հետ, եթե Վաշինգտոնը կատարի Թեհրանի 5 պայմանները, հաղորդում է Ֆարս լրատվական գործակալությունը։ Ըստ աղբյուրի պահանջների ցանկը ներառում է բոլոր ճակատներում, մասնավորապես Լիբանանում, ռազմական գործողությունների դադարեցում, Իրանի դեմ պատժամիջոցների վերացում, իրանական ակտիվների ապասառեցում եւ պատերազմի հետևանքով վաճառված կորուստների փոխհատուցում։ Աղբյուրը որպես ամենակարևոր պայմաններից մեկը նշում է Իրանի ինքնիշխանության ճանաչումը Հորմուզի նեղուցի նկատմամբ։ Միայն այս բոլոր պահանջները կատարելով Վաշինգտոնը կարող է հույս դնել վստահության եւ բանակցային գործընթացին վերադառնալու վրա։ Իրանի ԻՀՊԿ Թեհրանի ստորաբաժանումը ավարտել է լայնածավալ ռազմական զորավարժությունները։ Ստորաբաժանման հրամանատարը զեկուցել է ներգրաված բոլոր գումարտակների եւ հատուկ նշանակության խմբերի լիարժեք մարտական պատրաստության մասին, հայտնում է Մեհերը։ Նահատակ հրամանատար անվանումը կրող մանևրները, որոնք անվանվել են ի պատիվ հանգուցյալ առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեի, անցկացվել են 5 օրվա ընթացքում Թեհրանի շրջակա օպերատիվ գոտիներում։ Մեծ Թեհրանի ԻՀՊԿ կորպուսի հրամանատար եւ զորավարժությունների ղեկավար բրիգադային գեներալ Հասան Հասանզադեն հաստատել է։ Մանևրների ընթացքում մշակվել եւ գնահատվել են բոլոր նախատեսված սցենարները, անհատական մարտի մեթոդները եւ թիմային մարտավարությունը։ Մարտունակության բարձրացումը ամերիկա-սիոնիստական թշնամու ցանկացած գործողությանը դիմակայելու համար այս զորավարժությունների ընթացքում իրականացված առանցքային նպատակներից եւ սցենարներից մեկն էր։ Խնդիրները կատարված են հաջողությամբ, բոլոր նպատակները հասանելի, հայտարարել է Հասանզադեն։ Մայիսի 13-ին Հայաստանի վարչապետի մասնակցությամբ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական քարոզարշավի շրջանակներում ապարան համայնքում ականատես դիտորդական առաքելություն արձանագրել է վարչական ռեսուրսի չարաշահման, հանրակրթական ուսումնական հաստատություններում քաղաքական գործունեության արգելքի խախտման եւ քարոզչության անչափահասների ներգրավման դեպքեր։ Այս մասին հայտնել են ականատես դիտորդական առաքելությունից։ Առաքելության դիտորդները տեղում արձանագրել են, որ համայնքի եւ հարակից բնակավայրերի մի շարք դպրոցների տնօրենները եւ ուսուցիչները աշխատանքային ժամերին դասերի ժամանակ կազմակերպված մասնակցել են միջոցառմանը։ Առավել մտահոգիչ է, որ ուսուցիչների եւ տնօրինության անմիջական հրահանգով աշակերտները դուրս են բերվել դասապրոցեսից վարչապետին դիմավորելու եւ քարոզչական միջոցառմանը մասնակցություն ապահովելու նպատակով։ Երեխաներին բաժանվել են դրոշներ, ընդ որում դպրոցականներին նախապես տրվել են պարտադրողական բնույթի ցուցումներ, անգամ արտաքին տեսքի, հագուստի, ինչպես նաեւ սանրվածքի վերաբերյալ հորդորելով լինել հյուսերով։ Դիտորդներն անձամբ ականատես են եղել, թե ինչպես է որոշ դպրոցների ղեկավարներ եւ մանկավարժներ հեռախոսազրույցների ընթացքում բարձրաձայնում եւ խիստ տոնով հրահանգավորում, պահանջելով ապահովել երեխաների պարտադիր եւ կազմակերպված մասնակցությունը։ Ըստ հաստատված տվյալների Ծաղկաշեն գյուղի դպրոցի տնօրենը ոչ միայն ազատել է աշակերտներին դասերից հանրահավաքին մասնակցելու համար, այլև երեխաներին է բաժանել իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ նրա քաղաքական քարոզչության հետ ասոցացվող խորհրդանիշներով շապիկներ։ Հանրային պաշտոն զբաղեցնող անձի եւ դպրոցի տնօրինության կողմից սեփական լիազորությունների եւ պաշտոնեական դիրքի նման օրինակ չարաշահումը ենթակա է խիստ իրավական գնահատականի, ասված է հայտարարության մեջ։ Եղանակը առաջիկա օրերին։ Մայիսի 14-ից 18-ը ժամանակ առ ժամանակ առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ։ Քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է նաեւ քամուշ գնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 14-ից 3-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 15-ից 16-ից 3-ային ժամերին աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։